Ադրբեջանի Հայաստանի սահմաններին հարցակումից հետո Գեղարքունիքի, Սյունիքի եւ Վայոձորի մարզային ֆերկարարական վարչությունները ելվել էին բարձր պատրաստականության ռեժիմի։ Անհրաժեշտության դեպքում արձագանքելու համար ինչ իրավիճակ էր այդօրերին այդ, այդ մարզերում, ինչ իրավիճակի այսօր արձանագրվում։ Այս մասին զրուցելու են արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբոխյանի հետ։ Պարոն նախարար, բարևձե՛ս։ Դուք նախորդ օրերին եղել եք 3 մարզում, այ առանձին-առանձին կանդրադառնանք, սկսենք Վերջին այցելությունից, Սեպտեմբերի 19 Գեղարքունիքի մարզում էինք, թերևս այդ մարզում տնային տնտեսությունները ամենաշատն էին վնասվել, ինչ իրավիճակ է կարդանակրել։ Այո, տնային եւ գյուղատնտեսական հիմնական այդտեղ վնասները շատ են, ես նաեւ նշել եմ զեկույցում Կառավարության նիստին, որ հեկտարներով ծորենի, կարո արտերեն վնասվել, ինչպես նաեւ սոթք համայնքում բազմատիվ տներ ներկա պահին իրավիճակը հարաբերական անդոր է այնտեղ բոլորը մեր ստորաբաժանումները պատրաստական են կային նաև քաղաքացիներ բնակիչներ որոնք որ արդեն վերադարձել են ինեն, իրենց տներ եւ իսկ մնացածը քնարկումներ են տանում մարզային եւ քաղաքային իշխանությունների հետ հետագա իրենց անելիքների հետ կապված շաթիկ դուկտաշտերի հետ կապված կարտոֆիլի ծորենի եւ այլն դրանք այլևս նայev հաջորդ ցանկի ժամանակ այլևս հնարավոր չի լինի օգտագործել այդպես էм եղել վնասված թե այս շրջանի համար է միայն այս շրջանի համար կարծում եմ զերծ կմնամ որովհետեւ այդ գնահատականը ավելի շատ կտան գյուղատնտեսները եւ համապատասխան առույցները բայց այնտեղ իրավիճակը այնտեղ ինչպես ինձ նկարագրացի Նաև եղել եք Վայոձորում, այնուհետև նաև Սյունիքում, Ձեր առաջին այցելությունը Վայոձոր էր, ինչ արձանագրումներ այնտեղ է կարել։ Արձանագրումները հետևյալներ, ինչպես գիտեք, նաև այդ ագրեսիայի հետևանքով ռմբակոծվելեր նաև Արտակար գիրավիճակների ֆրկար ծառայության Ջերմուկի ստորաբաժանմասը, բազմաթի վնասներ է հասցել է Շենքային պայմանների վնասել է, ինչպես նաև մեր խումբը, մեր ճոկատը նպատակա հարմար չէ այլևս տեղակայել տեղակա այդ վայրում եւ նրանք բացազատված այլ վայրերում են գտնվում ես հիմնականում գնացել ե ճանոթանալու մեր ճորաбаժանումների աշխատանքին մարտական ոքու հետ եւ մեր հետագա անելիքների թե ինչ մեր հնարավորությունների կամ մեր լիազորությունների շրջանակում ինչպես կարող ենք պիտանի լինել այլ գերազանցությունների Սորա բաժանումները ամեն դեպքում տեղում են անկախ Շենքային պայմանների վնասից։ Բնականաբար չեն կարող տեղում չլինել, 1 24 ժամյա ծառայությունը շարունակվում է, որովհետև ինչպես գիտեք, այդ ռմբակոծությունների հետևանքով նաև անտարային կամ անտարա մերձ հրդերներ են բազմաթիվ բռնկվել եւ այսօրերի ընթացքում մենք անընդհատ որտեղ որ հնարավորությունը եղել եւ հակառակորդի կողմից այդս անելի կամ ռմբակոծվող վայր չեղը մենք փորձել ենք ամբողջությամ մարել այդ հրդեհները։ Հրդեհների մասին մի քիչ ավելի մանրամաս ենք ներկայացնակ՝ նաև հենց ռազմական գործողությունների ընթացքում էին արձանագրվում հրդեհներ եւ այդ ընթացքում զուգահեռ հրդեհաշիշման աշխատանքներ էին տեղի ունենում, ինչ ծավալների, անտարածած տարածքների մասին է խոսք արի ինչ վնասներ են կրել։ Մենք մեծամասամբ կարողացել ենք իրականացնել այդ աշխատանքները կարելի է ասել ճիշտ նշեցի, կայս այս ռմբակոծությունների ժամանակ մեր հրշեջ ֆրկարները ամեն ինչ արել են, որpիսի մարեն ամենավտանգավոր վայրերում չեն եղել, հանուն արթարության դա պետք է նշել, որովհետև նաև կարող էր արժանանալ մեր ֆրկարների կյանքով կյանքի գին ունենալ այդ դղիտ նվելը, բայց մնացած բոլոր վայրերում մենք եղել ենք եւ մարել ենք թե անտարա մերց եւ թե խոտազածք տարածքները, որոնք որ կարող են վտանգավորություն ներկայացնել այլ ենթակառուցվածքների։ Ցավալներ կարող են նշել ու արդյոք արձանագրվել են թիրախավորված հնետակոցություններ։ Ցավալները հաշվարկման փուլում են եւ մենք ենթադրում ենք, որ թիրախավորվել են անտառները, որը պիսի առաջացնային հրդե եւ այդ հրդեի ցավալը բնականաբար զուգահեռ նաեւ ռմբակոցությունները անհնարին լինել եւ առաջանար բնապահպանական ճգնաժան որոշակի այս փոքր օջախները որոնց են կարողանց ծնվել փոքր օջախներ կան փոքր օջախներ կան ծխացող օջախները որոնք որ իրենցից բարդություն չեն ներկայացնում նաև սեպտեմբերի 15-ին հայտարարություն տարածվեց, որ ներքին հանդում դիերի դուրս բերման ժամանակ փրկարաներից մեկը խմբի հետ չի վերադարձել։ Որոշ ժամանակ անց մոտ 3 ժամ անց լուր տարածվեց, որ փրկարարը գերի էր ընկել, հետո փոխանակվել։ Ինչ մանրամասներ կարող են ներկայացնել։ Ես անկեղծ զերծ կմնամ ամբողջ մանրամասները ներկայացնելուց, բայց այնտեղ եղել էր որոշակի միջադեպ դիերի հետ բերման ժամանակ եւ մեր փրկար ծառայողը գերեվարվել է ժամանակավորապես եւ այնուհետեւ ինչպես նաեւ պաշտպանության նախարարության հաղորդագրություն եղավ այդ բանակցուները տարված մոտ 3 ժամի փոքր ավել բանակցուներ տարված եւ մեր փրկարին մենք կարողացանք փոխարինել մեկ այլ ղերուհի եւ նա ողջ եւ առողջ վերադարձավ Փարքաստան։ Առանց որևէ վնասի։ Առանց որևէ վնասի։ Այս ընթացքում նաեւ հոկեբանական ծառայության też գծիք գործարկել։ Այդ թեջ գիծը ընդհատում է միայն հերախոսով ծառայություն, թե նաև այცեր են լինում տուն ու արцоպ մարզերում եւս այն գործարկված է։ Ա գործում է Հայաստանի ամբողջ տարածքով եւ ըստ Զանգահարողի եւ ըստ Դիմումատուի պահանջով մենք նաեւ այո կատարում ենք տնային այცեր, հարգեց դեպքում մենք կարող ենք հրավիրել թե արտակարգ իրավիճակների նախարարության հոկեբանական տարայություն եւ թե աիցել էլ տտուն եւ նաեւ հերախոսով բնականաբար տալ խորհրդատվություն Սեպտեմբերի 19-ին նախարությունը հաղորդագրություն տարածեց, որ չէ պայթած արկերի վնասազերծման գործընթացը տեղի ունենում արդյոք քաղաքացիները, որոնք վերադառնում են իրենց գյուղեր, բնակավայրեր, կան արկեր այդ բնակավայրերում անվտանգ է իրենց վերադառստը թե ոչ։ Աշտակնքերի իրականացնում ենք եւ հավելյալ հայտարարությամբ հանդես գանք, երբ որ ամբողջությամբ ավարտենք աշխատանքները։ Բնականաբար մենք ամենիչանում ենք, որբիսի շուտ հայտնաբերվեն այդ չփայտած արկերը, որ հետագայում որևէ քննիչ առաջացնեմ մեր քաղաքացիների համար։ Օրինակ սոտկ վերադարձող բնագիչները, երեխաները կարող են պատահաբար տեսնել ինչ-որ չփայտած արկ կամ ական եթե դրանից վնասվենթե այդ վտանգը չկա բնականավայրը։ Մենք հնարավորինս տեղազնություններ ենք իրականացնում, նաեւ Պաշտպանության նախարարությունն է զբաղվում այդ խնդրով, որբիսի հայտնաբերենք, եթե կան ուման արկեր, հայտնաբերենք։ Մենք առաջինը հայտնաբերենք, այլ ոչ քաղաքացիները։ Նաև քաղաքացիներին կոչան ենք եթե տեսնեն։ Այո, բնականաբար ինենք չպետք է մտնենան այդ արկերին եւ ապարտադիր ցողանցեն 911։ Վերադառնալու մասին։ Արդյոք այս պահին մենք ունենք տար համված բնակավայրեր եւ արդյոք վերադարձի իրենց բնակավայրեր վերադարձի գործընթացը սկսված է թե դեռ ոչ։ 3 մարզում է։ Ագրեսիայի հենց ամիջապես լուրը ստանալուն պես մեր փրկարծ առողջության մարզային ճտորաբաժանումները ինչպես նշեցինք Ղարգունիկի եւ Այդзоրի եւ Սյունիկի վերվեցին բարձր պատրաստականություն եւ հենց այդ պահին ստեղծվել էր տարհանման հանձնաժողով, որը որ գործում է Մարսպետի գլխավորությամբ եւ տեղակալը հանդիսանում է մեր մարզային ֆրկարական վարչության պետը եւ նաեւ միաժամանակ շտաբի պետն է հանդիսանում այդ հանձնաժողովը գործել է սակայն այդ հանձնաժողովի միջոցով տարհանումներ չի տեղی ունեցել հիմնականում բնակիչները ըլքել են սոթքի հատվածը բնակավայրը իրենց ուժերով իսկ վա, վարթենիսի ջերմուկից ներքին հանդից այդ հատվածներից առհասարակ գազմակերպված արհանում տեղի չունեցել, այսինքն դրա կարիք չի, չի, չի եղել, ավ քաղաքացիները չեն ուզեցել լիքել այդ հատվածից այն քաղաքացիները, որոնք որ իրեն ցանկությամբ ուզեցել են լիքել քաղաքը, մենք բնականաբար օգնություն ցուցաբերենք որոշ գազմակերպչական աշխատանքներ, բայց բուն տարհանումա որոշում այդպեսի որոշում չի կայացվել։ Այս պահին, այսինքն ամեն դեպքում բոլոր բնակավայրերում բնակիչները նրանք ովքեր ցանկանում են հենց իրենց տեղում են գնում գալիս են այո այ այն բնակիշները որոնք որ ուզում են վերադառնալ իրենց տներ եւ բնականաբար թուիլը տրվում որպես իրենք վերադառնան մեր քննահարույց հարցերից 1-ն էլ ապաստարաններն են 2020 թվականի պատերազմից հետո հայտարություն եղավ որ վերազինվելու են բարեկարգվելու են կարգի են բերվելու ապաստարանները ապաստարանները մարզերում չգիտեմ իրականում վիճակն ինչպիսին է բայց դատելով Երևանում առկա վիճակից որ շենքերի մեծ մասի ապաստարան հանդիսացող հատվածները կամ աղբանոցներ են կամ որևէ մեկի սեփականությունը փակված վիճակով կողպեքի վրան կամ ինչ որ մի գեղեցկության սրահ, խանութ եւ այլն ինչ փաստեր ունենք ինչ են կազմանagրել ինչ աշխատանք են կտարոնում այդ ուղությամ 2020 թվականի 44 օրյա պատրաստից հետո խնդիր դրվեց որըսի այդ ձեր նշած սեփականատերերի որոնք որ կողբեկով փակում են կամ նախ կինում որոշ ինչ որ իրեր լծրած այնտեղ որպես նկուղային հատված կամ որպես ինչ որ պահստային հատված օգտագործող այդ նկուղային մասերուն պետք է իրականացվեն մակրոման աշխատանքներ ես ուզում եմ նշել որ տվյալ պատասխանները եւ ժամանակավոր այդ թաքստոցները համայնքի թաք, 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 համայնքն է զբաղվում, մենք կազմակերպում ենք այդ, այդ աշխատանքները եւ տալիս ենք դնահատական թե ինչքանով է համապատասխանում այն որպես ժամանակավարտ հաշտոց։ եւ այդ, այդ աշխատանքները տարվում են։ Մենք ողջաբար նաեւ կրկնակի այցելություններ ենք անում։ Իհարկե խնդիրները արձանագրում ենք, խնդիրները կան, այդ խնդիրները վերհանում ենք եւ տալիս ենք տվյալ համայնքին, որը սի կատարվում այդ մակրոման աշխատանքները։ Չեմ կարող նշել, որ ամբողջությամբ իրականացած է այդ խնդիրը, բայց այդ խնդիրը շատ ակտուալ է եւ գտնվում է մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում եւ մեր մասնագետները ամենօրյա ռեժիմով կատարում են տարբեր շենքեր, ցուգում են տարբեր շենքերյա այդ թաքստոսներ եւ նկուղային հատվածները։ Դիցուկ ցուկեցինք, արձանագրեցինք, որ բան չի փոխվել, ի՞նչ գործիկական ինչ է հաջորդի տեղի ունենում։ Զուտ էլի ասում ենք մաքրեք գնում ենք թե մենք փորձում ենք դրան տալ նայ վիրավական լուծում եւ նոր քարակածական պաշտպանության մասին նոր օրենքով մենք որոշակի գործիքակազմ ենք ուզում կիրառել որը որպիսի այլ ուղագի է ասելով չլինի այլ ունենա հետևանքներ նայ վ այս պահին դեռ միայն ասելովը այս պահին մենք համայնքի հետ գնում ենք եւ նայ վ իրականացնում ենք այդ աշխատանքները բայց նայ վ մենք պետք է հաշվի առնենք որ ա ունենք բազมาթիվ դեպքեր, ցավոք սրտի 100-ավոր դեպքեր ունենք, երբ կրկնակի անգամ ստուգված ա թաքը ստոցը նկուղային հատվածում տվյալ շենքի բնակիշները նորից լսում են աղբով, եւ մենք երրակի անգամ ենք կատարում այդեղ ստուգման աշխատանքներ։ Սա նույնպես նաեւ պետք է մեր քաղաքացիները գիտակցեն, որ իրենց շենքի այդ նկուղային հարքերը առաջին հերթին պետք է ճարեն հենց իրենց ապահովության համար և բնականաբար մենք խնդրում ենք կոուչ ենք անում եւ պահանջում ենք որբիսի այդ հացվածներում որևէ տեսակի աղբ կամ այլ տիպի նշանակության համար չօգտագործեն Ունենք օրինակելի համայնքներ, բնակավայրեր այդ առումով ու արդյոք այդ vad օրինակների մասին բարձրացվում են թե՞ չէ, որเปզի նաև այդ սոցիալական արձագանքը զսպող գործիք լինի։ Ճիշտն ասած նման վիճակագրություն չեն կարել, թե որն է ամենի ավելի օրինակելի համայնք, հետակիր առաջարկը կարելի ուսումնասնել, թե որ համայնքն է օրինակելի եւ կարկախա։ Եվ եւս մեկ խնդիր իրազեկված լինելը օրինակ 2020 թվականի պատերազմից հետո երբ սկսեցին գործարկել օթային տագնապի շչակներ, զայներ, քրկին խուճապային դրամատրություններ են առաջացել վերջին օրերին եւս, երբ թրուցիկներ են կամ ինչ-որ հայտարություններ են փակցված տարբեր հասարակական օբյեկտների վրա, թե ինչ է պետք անել, ինչ իրավիճակում, համացանցում ու համացանցից դուրս մรรคած մոտ քրկին առաջացել է խուճապային դրամատրություն, ինչպես է պետք ճիշտ իրազեկել։ Բնավ չպետք է առաջացնի խուճապային դրամատրություն մեր քաղաքացիների մոտ, որովհետեւ դա մեր աշխատանքն է եւ նաեւ մեր պարտականությունն է մեր քաղաքացիներին իրազեկել թե ինչ պետք է անել օթային աղնապի ժամանակ։ Այսինքն դա նաեւ արտակարգ իրավիճակների նախարարության հենց բուն առաքելություններից մեկն է եւ մենք ոչ միայն այս վերջին շրջանում այլ եթե լրատվականներում կհանդիպեք որ բարբերաբար մենք իրազեկ տալիս ենք հաղորդագրություն որ այս կամ այն համաձայնքում պետք է կազմակերպվի շճակ եւ ուսումնավարժական տարհանում տարհանում իրականացվի այսինքն մենք անընդհատ զբաղվում ենք այդ, այդ աշխատանքով եւ ես կարծում եմ որ մեր քաղաքացիները պետք է այդ իրազեկումներից ոչ թե խոճապի մատնվեն այլ Ա, առավել մանրամասն ուսումնասիրեն, թե ինչ պետք է իրենք անեն օթային տագնապի ժամանակ, որը պիսի լինեն ապահով։ Սա ամཐանենը կրում է տեղեկատվական բնույթ, իրազեկման բնույթ եւ մենք նաեւ կարծում ենք, որ այս մասին մենք դիպրոսներից պետք է սկսենք եւ աշակերտները դպրոցում պետք է ծովորեն, թե ինչ ինչ պետք է անել օթային ճնապի ժամանակ կամ յուրս արտակարգ իրավիճակում կամ ռազմական իրավիճակերում։ Այսինքն մենք հակվացենք եւ շարունակելու ենք անկախ այս իրավիճակից, թե խաղաղ պայմաններում թե եւ թե որոշակի ա, ռազմական կամ լարված պայմաններում, դա մեր ամենօրյա աշխատանքն է եւ մենք 365 օր իրականացնելու ենք այդ աշխատանքի իրազեկման։ Եվ եթե ամփոփենք այս բաժին, ել բրկար ցարայությունը գտնվում է պատրաստության բարձր ռեժիմի մեջ թե արդեն կարող ենք արձանագրել որ դրա կարիքը չկա ներկա պահին вороշակի հերթապահությունները իրականացում են որոշակի առանց բուժեղացված ռեժիմը դեռ գործում է և կգործի այնքան ժամանակ, որքան որ հարկավոր լինի, եւ կարելի ասել, որ քրկար ծառայությունը առհասարակ ինքը մշտապես գտնվում է այսպես ասած ակտիվ ռեժիմով, տարբեր ող ռեժիմով, յուս բոլոր ծառայություններ իսկամ յուս բոլոր որը գործառույթները իրականացնող ստորաբաժանումներից բայց ներկապահին քանի դեռ կա այդ լարվածությունը բնականաբար մենք մի փոքր ուժեղացված ենք աշխատում Շնորհակալություն։ Ես զրուցում եի արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամփղյանի հետ։